Մինչ դուք քնած էիք Մոսկվայում, ամեն ինչ քանդեցին, արթնացան այլ քաղաքում։ Երկու օր է այս կարգի գրառումներով է ողողված ռուսական մամուլը։ Ինքնաշեն 100 կառույցների վերացումն անվանեցին հատուկ օպերացիա։ Լուսաբացին ԱՊՀ երկրները սկսեցին կադրերում փնտրել իրենց քաղաքացիների գույքը։ Դրանք հանրային սննդի կետեր էին, գրասենյակներ, հայտնի ռեստորաններ։ Այդ օբյեկտներում մեծաթիվ աշխատանքային միգրանտներ էին աշխատում ու սկսվեցին վերլուծությունները։ Գուցե դա աշխատանքային միգրանտների արտաքսման սկիզբն է։ Ենթատեքս փնտրելու անհրաժեշտություն չկա։ Տնտեսագետ Վիլեն Խաչատրյանն առաջարկում է սթափ վերլուծել կատարվածը։ Տեղի ունեցածը շատ բնական է, որ խոշոր քաղաքում չեն նախընտրում հարյուրավոր անօրինականների փոխարեն մեկ խոշոր առ Ձեր կենտրոն ունենալ ու բոլորին հարկային դաշտ վերել, կամ էլ պարզապես բարեկարգել տարածքը։ Դա հաստատվեց լուրով։ Նախկին ինքնաշենների տեղում կկառուցեն այգիներ, կուրակներ, ավտոկայանատեղիներ։ Տնտեսագետը, սակայն, այլ խնդիր է տեսնում։ Ճգնաժամային իրավիճակում առաջին հերթին սովորաբար փորձում են ազատվել միգրանտներից, աշխատանքային պայմանագրերը, եթե իհարկե կան, որպես այդպիսին, խզվում են նրանց հետ։ Պաշտոնական տվյալով տարբեր ազգության 2000 միգրանտը փետրվարի 9-ին գործազուրկ դարձել։ Վերլուծաբաներն այդ փաստին գումարում են նաև ռուբլու արժե զրկումն ու եզրակացնում։ Այս պայմաններում ավելի նպատակահարմար չէ վերադառնալ հայրենիք ու այստեղ գործ սկսել։ Փորձագետի առաջարկած երկրորդ տարբերակն է մնալ Ռուսաստանում ու սպասել լավորերի։ Հակաճգնաժամային ծրագիրն արդեն Մեդվեդևի սեղանին է, արժողությունը 827 միլիարդ ռուբլի։ 2016-ին Ռուսաստանը նախատեսում է ոչ թե 3.7% անոցանքում, այլ 0.7% անոց, որը կարող է հանգեցնել, այսպես ասած, որոշակի վերականգնման և նրանց դիրքերի, այսպես ասած, ինչ-որ առումով ուժեղացման։ Վերլուծաբանները հիշեցնում են, միգրանտների տուն դարձը դրական երևույթ է, բայց տնտեսական տեսանկյունից հետևանքը կարող է բացասական լինել։ Դա ընդգծվեց հենց 2015-ին, երբ դրամական փոխանցումները Ռուսաստանից Հայաստան էապես կրճատվեցին։ 2015-ին ներկայացվող տվյալը 9 ամսվա է։ 2014 թվականին 2.2 միլիարդ դոլար, 2015 1.1 միլիարդ դոլար, աշխատավարձ 2014-ին 633 միլիոն դոլար, 2015-ին 430 միլիոն դոլար։ Տարեկան 2 միլիարդից ավելի ուղարկվող տրանսֆերտները կազմում են մեր ՀՆԱ-ի մոտավորապես 20%-ը։ Միգրացիոն բազմաֆունկցիոնալ այս կենտրոնի բացումը եւս մեկ ապացույց է, թե որքան կարեւոր են աշխատանքային ներգաղթյալները Ռուսաստանի համար։ Այն բացվեց անօրինական կառույցները քանդելուց ընդամենը 10 օր առաջ։ Ու հենց այդտեղ էլ Մոսկվայի քաղաքապետը տպավորիչ հրապարակեց։ Այդ շենքը կառուցվել է աշխատանքային արտոնագրերի վաճառքի հասույթով։ Պատենտներից ավելի շատ եկամուտ են ստացել, քան նավթային ընկերություններից։ Շաքե Ղազարյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։